Ունեցել եմ երկու տղաներ եւ մեկ աղջիկ, աղջիկս ա մնացել։ Տղաներս լավություն անելու պատճառով ջահել երեխեքին սպանել են։ Այդ Կոլյան ու Վլադիմիրը իրանց համար լուսավոր աշխարհում բան են գալի, իմ երեխեքը չկան։ Լավություն են արել ու այդպես կորել։ Ջղայնանում, չարանում եք այդ մարդկանց հանդեպ, թե կարողացել եք ներեք։ Դե ինչ ներեմ, ոնց կարամ ներեմ, թող Աստված էլ իրանց պատժի։ Դա այնպիսի բան չի, որ կարողանաս ներես։ Ուրիշ բան ա ինձ վիրավորեն, ինչ ասես անեն, բան, չեմ վիրավորվի, կմոռանամ, բայց այդպիսի բանը ոնց իմ երեխուն սպանողին ոնց մոռանամ։ Դա հնարավոր չի։ Մենակ իմ մասնագիտությունն ա ինձ պահել, որ ես դիմացել եմ, որ դիմանում եմ։ Հավատում եմ Աստծուն ու շատ էի կարդում Աստվածաշունչ։ Այնտեղ գրած ա, որ չարությանը չարությունով մի պատասխանի։ Դա իմ գործն ա։ Ես միշտ էլ վիրավորել են, բան են արել, մտքումս ասել եմ, կարող ասեն անինքնասեր չպատասխանել, բայց Աստվածաշունչը ինձ շատ էր օգնում։ Այն ժամանակ շատ էի կապված, հիմա մի քիչ տեսողությունս էլ չի, մի քիչ լավ չեմ կարդում էլի, բայց միշտ էլ կապված եմ եղել Աստվածաշնչի հետ։ Կարինեն սփոփանք է, մխիթարանք է։ Այնքան ա ուշադիր, որ ես միշտ ասում եմ, այ մամա ջան, ես քեզ համար ոչինչ չեմ արել։ Շատ ուշադիր ա Օֆելիա ջան, վերին աստիճանի, եւ սննդի կարգում, եւ այդ ուշադրության, այդ մաքրության, ամեն ինչի համար վերին աստիճանի ուշադիր ա։ Իմ մաման ինձ հետ չի ապրել, բայց ոչինչ չեմ արել մամայիս համար, սիրտս ցավում ա, որ հիշում եմ, ինքը ինչքան լավություն անում, այդ մոմենտին ասում եմ, եղունգներս որ կտրում ա, ասում եմ, մամա ջան, քեզ համար ոչինչ չեմ արել։ Ամեն մի բանով միշտ հիշում եմ, չէ, շատ ուշադիր ա։ Փեսաս էլ ա լավ, ինքն էլ։ Տիկին Ռոզա, ձեր զարդերը, ձեր հագուստը դուք եք ընտրել միշտ, հիմա դուք եք ընտրում, որը որի հետ հագնեք, ոնց համադրեք։ Ես սիրում եմ ես ընտրեմ, իմ ճաշակն ու իրան ճաշակը շատ տարբեր ա, ոնց որ իմ աղջիկը չլինի։ Տարբեր ենք ճաշակով։ Ես իմ ճաշակն ունեմ, ինքը իրան։ Այսօր ինձ հագցրել ա իրա ճաշակով։ Բայց իմ ճաշակով չի հագցրել։ Հիմա նկարագրեք, որ եթե ձեր ճաշակով հագնեիք, ինչ կհագնեիք։ Ես ասեցի էլի, են սիրենուի բլուզկաս առաջ համորկայով, հա, այդպես սիրուն էր շատ, նա կհագնեի, բայց ինքը էս հագցրել։ Վառ գույներ եմ սիրում։ Ո՞ր գույները։ Սիրենուի, ոնց էլ, լիմոնի, կարմիր։ Մանուշակագույնը կյանքի գույնն է։ Կյանքի գույնն է։ Այո, վարդագույն, մանուշակագույն, այդպես։ Միշտ այդպիսին եմ հագել։ Կարմիր գույնը շատ էի սիրում, բայց ինձ դժբախտություն պատահեց երկու տղաներիս, դրանից հետո կարմիր չեմ հագել։ Կարմիր շորերս էլ ուրիշի եմ տվել։ Ո՞նց հաղթահարեցիք, տիկին Մխիթարյան։ Ոնց հաղթահարեցի։ Թատրոնի միջոցով, իմ հանդիսատեսի միջոցով, ինձ շատ է օգնել։ Թատրոնը մտքի եւ հուզմունքի տաճար է։ Միայն թատրոնի միջոցով ես հաղթահարեցի։ Իմ շատ սիրելի եւ դրսում, եւ ներսում իմ հանդիսատեսին շատ է օգնել։ Երեկոները, որ պառկում եմ, որպեսզի չհիշեմ, կամ իմ դերերից եմ հատվածներ հիշում, խաղում պառկած ժամանակ, ես շատ քիչ եմ քնում, չեմ կարողանում, կամ ասմունքում եմ, այդպես էլի։ Մի ամենասիրելի քառատող կասեք, ամենաշատը ձեզ բնորոշ։ Տարիներս, տարիներս, ուր մնացին տարիներս, կանաչ, կարմիր, սև, սպիտակ տարիներս, իմ սառն ու տաք, ծուռ ու շիտակ տարիներս, տարիներս, ուր գնացին խեղճ ու կորակ ոտաբոբիկ տարիներս, իմ թևավոր, իմ թևաբեկ տարիներս, իմ սիրավոր, իմ ձիավոր տարիներս ուր մնացին, որքան ցավեր տվին առան, որքան սևեր, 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 տարիներս, տարիներս, որքան չասված խոսքեր տարան, որքան չասված սերեր տարան տարիներս, տարիներս։ Ուր մնացին, ինչպես անցան քար քրքրող երկինք խմող տարիներս, այս ինչքան շուտ վրա հասան իմ ցուպավոր, ասուպավոր տարիներս, մեն մի օրով հավաքվեին, գային, գային եւ աճյունիս վրա լային։ Իմ բախտավոր, աղետավոր տարիներս, կանաչ, կարմիր, սև, սպիտակ ապրած բոլոր տարիներս, տարիներս, տարիներս։ Հրաշալի է, հրաշալի է, շնորհակալ եմ։ Բա ասում եք հիշողությունս վատթարացել է, լավ էլ հիշեցիք։ Տիկին Ռոզա, բժիշկների հետ ո՞նց եք, բժիշկի գնում եք, առողջական հարցեր իրենց վստահում եք, թե ինքներդ ձեզ։ Ճիշտն ասած, ցավող տեղ չունեմ, չեմ հիվանդացել, ընդհանրապես միշտ առողջ եմ եղել։ Ուղղակի ես որ վեր ընկա, ներկայացումը խաղացել եմ, եկել եմ տուն ու վեր եմ ընկել։ Վերջին անգամ բեմ երբ բարձրացաք, քանի տարեկանում ու հետո ինչ եղավ։ Վերջին անգամ մինչև այդ խաղացել եմ եւ եթե վեր չընկնեի, մինչև հիմա էլ կխաղայի։ Ձեր ամենասիրած դերը ո՞րն է, որ ամենաշատն է հենց ձեզ բնութագրում։ Գիտեք ինչ, այ այդ հարցը շատ են տալիս, բայց ես տարբերություն չեմ դնում, որովհետև յուրաքանչյուր դերի մեջ այնքան հոգեկան ու ֆիզիկական ուժ եմ ներդնում, որ չեմ կարող տարբերել մեկը մյուսից։ Այդ միևնույնն է, թե ասել որ երեխայիդ ես սիրում։ Այ այդպես ես սիրում եմ իմ բոլոր դերերը, տապալված դեր չեմ ունեցել։ Թատրոն ընտանիքից ոնց որ շատ եք սիրում, սիրել։ Չէ, չէ, այդ աստիճանի չէ, ընտանիքս, ընտանիքս։ Եվ թատրոնն եմ սիրել, դրա համար երեխուս, փոքր երեխուն գրկած տարել եմ հյուրախաղերի։ Ուրեմն թատրոնն էլ եմ շատ սիրել, ընտանիքս էլ, երկուսին էլ սիրել եմ։ Թատրոնն ինձ համար կենսական անհրաժեշտություն է, կյանք տվող մի ուժ է։ Երբ որ ինչքան մեծանում ես, այնքան խորանում ես կերպարիդ մեջ, բյուրեղանում է նրա ստեղծագործական միտքը և ավելի խորն ես ճանաչում ինքդ քեզ։ Երևի ամեն դերի մեջ քեզ տեսնում ես, չէ՞, մի տեսակ, ամեն դերից մի հատված Հա։ Դու ես։ Ինչի մասին եք երազում։ Հիմա։ Այո։ Հիմա երազում եմ, որ Մարիամս երեխա ունենա։ Ծոռների մասին։ Թոռս, ես մի թոռն ունեմ, երկու թոռ էլ ունեմ, Գերմանիա են ապրում։ Մեծ տղայիս երեխաներն են։ Կինը ընդեղ ա, երեխեքը ընդեղ են, երկու թոռս։ Կարոտում եմ, չեմ տեսնում։ Հիմի մի հատ թոռ ունեմ, աղջկաս աղջիկն ա։ Երազում եմ, որ մի երեխա ունենա, ու հույս ունեմ, որ կունենա։ Հա, Մարիամ ջան։ Թող իրականանա ձեր երազանքը, տիկին Ռոզա։ Հա։ Ձեր անունը կդնեն։ Իմ անունն էլ ա Ռոզա, մեր, իմ փեսայի մոր անունն էլ ա Ռոզա եղել։ Դե էլ այլընտրանք չունեն։ Չէ։ Սրտով չի ձեր։ Հա։ Սրտով չի այդ անունը։ Իմ անունը որ դնեն։ Հա, հա։ Չէ, պետք չի, ոնց ուզում են թող ինձ դնեն, ես չեմ ասի։ Ոնց կուզեն, ինչ անուն կուզեն, են էլ կդնեն։ Առաջադեմ տիկին Ռոզան։ Առաջադեմ եք, չէ՞։ Մտածողությունը ձեր առաջադեմ է։ Հա, հա, հա։ Հա, թող իրանք ոնց ուզում են, այդ անուններ դնեն, բոլորովին ես այդպես բաներ չունեմ։